안 홀, 예월 토, 예월 쿠이, 서포, 아멘. 글쎄크, 민첼 베친, 글쎄킨스. 자, 아, 아베 사회리 파츠, 야, 호세. 미키치 파츠. 나코 우튜브 다마스토도, 보라이소르. 크리스토소브 미아차츠, 쿠이리아 파이데리 헤뎀. Hamlet եղբայրին հետ երկու անգամ դեսնվեցինք, մի անգամ Կառնան, մի անգամ էլ Ամռան, և շատ երկնային բահեր իրար հետ անցկացրինք, և նա ուզում էր, որ գայինք էստեղ և միասնապար աղոթեինք, ինչպես որ իմ մանկությանս օրերին, Իմ լուսահոգի հայրը, լուսահոգի մայրը, լուսահոգի դադիգը աղոթում էինք մեր տան մեջ, և թրացիները գուկային մեզի գմիանային։ Գցանգամ փոլորիդ, որ ամեն մեկը որոս ներկա եք, Ճիշտ է գիրագի բադարակկա եկեղեցի, ճիշտ է շաբթվա մեջ չորեքշաբթի գիրագի տուկ կհավաքեք միասին, բայց շատ կարևոր է, որ ընտանիքի մեջ հայր, մայր, դադի կամ բաբի եթե կան, երեխեք տեսնեն, որ այս մեծերը, որ իրենց գրթության պատասխանատուներն են, երեխաների համար մեծերը, ասենք, լուծում են, որտեղ գերագուրի պետք ունենան, հայրիկ պետք է, մայրիկ պետք է խոհանոցի համար։ Ուրեմն մեծերը բզդիկների համար Աստուծո պատկերն են, որովհետև ինչի որ պետք ունենան, բաբա, մամա, բաբիկ, դադիկ պիտի կանչեն օգնության։ Եվ եթե հայրը, մայրը, բաբիկն ու դադիկը իրենք Վրական է աչկի սարջև գկան։ Եթե երեխաները, որ մեծերին կանչում են իրենց անոթության մեջ, իրենց ցավերի մեջ, կամ երբ ուրախությամբ տապ են տալիս և ցատկում, որպեսզի իր հայրը մայրը զին կրգի, նույն երեխաները, պետք է տեսնեմ, ծնողները ծնգաչոք, Աստուծուց խնդրել, ներում իրենց թշնամիներին, հայրս մայրս երկուքն էլ, չարտված, փշրված, գոտորված ընտանիքների որպեր էին։ Դադիկիս մի քույրը իսլամները արել դարել էին։ Գերևակայեք, դժողքեն հազի մազաբուր ձազադած այս հոգիները, մեր մանկական աչքերի առաջ, ծնգիղ կային և ագարակ որվա դաժան աշխատանքին մենք երեխաներս դեսնում էինք, որ մեր ծնողները մանուկների նման, մեզ էին նմանվում, մենք մանուկ էինք, նրանք էլ մանուկ էին դառնում իրենց երկնավոր հոր առաջ, իրենց աստվածամոր առաջ, Սուրբ երրորդության առաջ, Սուրբերի առաջ, և ինձ համար կյանքիս ամեն մեծ հարստությունն է, որ դերը բարգեված է ինձ այդպիսի ծնող։ Երբ մենք Սուրյո ադ Հիսուս Հարավային անգույնին մեջ գաբրեինք, մայրս լսեր, իմ հայրն էլ իմա Հայաստանում աղոթում է,
իմ բաբի գորի անուն հատամա, ինքն էլ հայրենատարսերի հետ 47 թվականներին եկել էր հայրենիք, եւ ինքն էլ այդտեղ ոսկե հատում, հակառակ ստալինյան դաժան անաստված եւ անկուտ ռեժիմին, իմ բաբիկը ամեն օր առավոտ լուսո էր երկում, ամեն իրիկուն հավատով խոստովանի մեր ասում, եւ երեխեքը, որ անաստված դպրոց էին գնում, դեսնում էին տարբերությունը իրենց բաբիկի լուսավոր դեմքին եւ իրենց դպրոցի անաստված ուսուցիչների անհոգի եւ սին բարերի միջև։ Մինչեւ այսօրալ իմ բաբիկի զավակներն ու թոռները հիշում են զինք, եւ մենք առանց գիտալու բաբիկս այստեղ Հայաստանում ոսկե հատում գաղոթեր, մենք առ այդտեղ գաղոթեինք։ Իմ բաբիկն էր գոտորված ընտանիքից մազապուրծ ազատած, բոլոր ընտանիքը մորտած, չարտած, ինքը եւ եղբայրը բահվել էին մի մադրոհանի մեջ, բայց թուրքերը գալիս են, որ իրենց էլ սպանեն, բայց հրաշքով ներս կմտնեն, եւ ոնց որ ասված իրենց աչքերը գուրեր արել, եւ նրանք հագարակ, որ իրենց դիմաց անցան, իրենք չտեսան։ Ուրեմն իմ բաբի գատամը սա ապրելա, որ երբ աստված խնայի, ոչ ոք կարող ակովյանքը խլել։ Այդ բահին նա հասկացավ, որ հագարակ, որ իր հայրը, մայրը, եղբայրը, քույրերը, հոր եղբայրները, հոր քույրները, բոլորին զավակները չարտել են, նա մի հայր ունի երնավոր, որ թշնամիներին աչքերը գույր ատացնում։ Ուրեմն այս բոլորը գսեմ, որպեսզի իսկապես մեզ էլ մորանակ, բայց չմորանակ, որ այս գիշերից ձնգի եկեք ձեր տան մեջ, աղոթեցեք ձեր երեխեքին հետ, որովհետև գաբրինք թժող աշխարհի մեջ, գաբրինք սատանայական աշխարհի մեջ։ Եթե երեխան իր տան մեջ երգինքը չաբրի, եթե երեխան իր տան մեջ երգինքը չվայել է, նա պիտի հավատա, որ դրսի սատանայական իշխանությունն է միայն, որ գոյություն ունի։ Ես իբրև երեխա շատ հստակ գտեսնեի տարբերությունը իմ տան, լուսավոր տան, սիրով լի տան եւ դրսի դժոխային հայուանքները, դրացիներ, որ իրար հետ էին գրվում, հովի դրացին, որ իր գնոջ հարվածում էր, վերի հարգից վար էր կլորում, որովհետեւ խմում էր, ոչ ոքից չասեց, որ պետք չէ խմեմ յանքումս։ Ես երեխա տեսա, իմ հոր աղոթող հոր տարբերությունը եւ թրացի կինեմոլ մարդուն տարբերությունը։ Գխնդրեմ, որ ամեն մեկդ, նույնիսկ եթե ձեր ընտանիքի մեջ ծաղրեն ձեզ, որտեւ ես գիտեմ, որ հոնու Քրիստոս Երևան գկա, սատանայի ծաղրանքն էլ նույն ադեն Երևան գկա։ Գիտեք, երբ դերը կնած մերած աղջկան հարություն դալու, բոլորը նվակում էին, լալում էին, լալիս էին, Հիսուս ասեց, այս բոլորին դուրս հանեք։ Եվ մարդիկ ձիձաղում էին Հիսուսի վրա, որ ոնց երեխային հարություն մի առնել։ Ուրեմն մեր կյանքի մեջ մեր վրա ձիձաղողների պատճառով մենք դիրոջ լույսը չմարենք, եւ վերջի վերջո այդ ձիձաղողներն ալ պիտի իրենց աչերը բացվի։ Եվ Հիսուս հարություն դալե առաջ այդ երեխային, այդ բոլոր ձիձաղողներին դուրս հանեց։ Մենք դերևս չկարողանանք ձիձաղողները դնից դուրս հանել, բայց նրանց պետք է դուրս հանեք մեր կանգի դնից։ Նրանք պետք չէ իշխեն մեր ուղեղին, նրանք պետք չէ իշխեն մեր սրդին եւ հոգին, նրանք չէ որ պիտի որոշեն, թե ես ում պիտի աղոթեմ, որ ժամին պիտի աղոթեմ։ Իմ խնդրանքս այս է այսօր։ Քանի Համլետ եղբայրը գուզեր, որ աղոթքը ընտանա ինչպես որ մեր տան մեջ էր ընտանում,
Ուրեմն ցես բացադրեմ ոնց լինումեր եւ միասին գաղթենք։ Հայրմերով սկսենք։ Հայրմերեն վերջը մեզ մեմեգը այսօր ցես մեմեգը գարել։ Ես աղոտ մգաներ ինքնապուխ ինչպես մեր եղբայրը քիչ առաջ ինքնապուխ աղոտ կարեց։ Այդ ինքնապուխ աղոտից հետո այդ օրվա կամ այդ շրջանի մոտ ինչ շարական կա, այդ շարականը գերկենք, օրինակ համար այսօր խաչվերացի բարեր ընտանե, խաչվերացի շարականները պիտի երկենք, որ ունեք ձեր երկարաններում, ձեզ պիտի ասեմ էջերը։ Ուրեմն այդ օրվա բացած կամ շաբթվա բացած շարականները երկելը վերջը, հայրս կամ մեկը, որ եկել էր մեզի գայցել էր, ավետարանը կպանար և օրվա ճաշու ավետարանը կգատար, և հայրս կամ ուրիշ անցմը այդ ավետարանը կմեկնապաներ։ Ավետարանին վերջ միասնապար 24 դուները հավատով խոստովանի մին գսեին, և հավատով խոստովանի մեն վերջը հոգևոր երկերեն երկ մգերկեինք, եթե գարելի է նորեն բացա ժորվա, օրինակ համար այսօր քանի բարեկենտանի խաչվերած է, պիտի ահոդենք խաչի ճամպան, հաղթող խաչին դագը, նայեցա խաչի ունենք երկարանների մեջ, մենք պախտ ունեցանք, որ մի օր հայրս, որ ուրիշ մեծ քաղաք գնաց, այդ դերից մեզ հոգևոր երկարաններ բերեց, և այդ հոգևոր երկարանները կործածում էին։ Ուրեմն հավատով խոստովանի մեն վերջը և հոգևոր երկեն վերջը նորեն հայր մեր գասեին, մի քիչ ավելի արագ ռիթմով, և հայր մերից վերջը ձունգի ուկային և դեր ողորմյա երկեին, և այդ երկարանի մեջ բավական դեր ողորմյայի դարբեր դուներ գային, հիմա մի քիչ գրջատված են, դեր ողորմյային վերջը ետ ոտքի գելեինք, և նորեն հայր մեր գասեինք, ուրեմ երեք հայր մեր գասեինք, և հայր մերեն վերջը պարապանական աղոտ կգնեինք, լա բադարակի աղոտներեն, օրնակը օրնեցի ձեր համենայն ժամ, լա օրնյալիս դեր, լա անտատար պերանով, և մի պարապանական աղոտքել պարկ աստուծո այդ աղոտքանում էինք, և վերջացնում էինք մանամատ այս վերջերս զվարթուն հրեշտագին հրավիրելով, որպեսի մեր քունը կաղցր լինի, և հակառակ որ արևը մար գմտնի, մեր անմուտ արևը, որ Քրիստոսն է, նա կհսկի մեր վրա բոլոր գիշերը։ Ահա բացիկ այս է գարկը մեր աղոտներում, ուրեմն եթե գուզեք ոտքի գելենք, հայրմերը միասին աղոտենք, աղոտքեն վերջ, եթե ես նի գնդունիս ինքնապուխ աղոտք մահասես, աղոտքեն վերջ շարականները, եկուր կովս, ոտքի հայրմեն ասենք, օրնյա դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայրմե որ էրնից սուրբ երիցի անունքով, եկեսե արկայությունքով, երիցի ընկանքով, որպես էր դինս եվերիք, սաց մեր հավիդյանս հավիդենից, ամեն։ Նստեք, նստեք։
Mira sfat ce zi parcă dăm vor aștepta ca prim aiasta, nu? Ați ceap orele vor este la mai leve siet. Și at tu fur vici acner de sați în vor color im Ierva gaiat hai aski havatka շատ դխուրց է որ ինձ դրին եւ տեսնով նաեւ բոլոր մեր բանկերի կանթված քարերը այսօր պարտ կդամ որ այստեղ դան կենթանի քարեր որդեն մեր հայ արաքելական եկեղեցու իսկական կառուցված վանքերը դեր դուր որ Սուրբ Հոգից մեր բոլորին լեցնենք եւ կարենանք այս աղքի բահեն ետք քույլուսը պաշտենք այս Հայաստան աշխարհի որը վերագանքնի էջ միացնի լույսը եւ կարենանք մեր հավատքով աշխարհը լուսավորել։ Ամեն։ Ուրեմն հիմա H58-ը Խաչի շարականը գա զորություն Սուրբ Խաչի։ Զորություն Սուրբ Խաչի քո Քրիստոս որ կանգնեցերի բերություն աշխարհի Հաճի շարականը էջ 63 Քավազան զորության Քավազան զորության ըսած քո յեդուր մեզ Քրիստոս եւ սովա հատեսուկ Amen.
Ado Hostovanini ca 24 դուները, չգիտեմ եթե քիրքեր ունեք, կրնակ ամեն մեկս մեկանել, այլևս ամոր ան հիրքի լի կարող ասել։ Խաչին տարնանք եւ երկիր։ Ավադո Հոստովանին եւ հիր բականենք ես, հայ եւ որդի եւ սուրբ հոգի, աներ եւ անմահ կրություն, արարի չեշտագած եւ մարդկանց, եւ ամենայն երերոց, եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ պազմամերից։ Ավադո Հոստովանին եւ երկիր բականենք ես, անբաժանելի լույս միասնական սուրբ երրորդություն եւ մի աստվածություն, արարի չուսո եւ հալածիչ խավարի, Հալածյայի օգոյի մեզ խավար մեղած Եվանգելության եւ լուսավորյալ միրսի մի ժամուս հայսմի, աղոթել քեզի աջույս եւ ընդունելի քերս խնդրված եսիմ, եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ սպազման ես։ Մերդի դուս պատճառով, ողոտ մա քարաքտերի ազմամենից։ Որդի ասուզու աստվածիշմարի, փոխոնարեցար եւ հայրականցուցու, եւ արեմ ամենի սրբո բուսեն Մարիամա, վասը մե ոպը Եվ ողորմյա քո արարածոց եւ ինձ սպասման ես։ Ոքի Աստված, մաղ ճշմարիտ, որի չարդորդան այն երբերն ատում, եւ լուսավորեցիր մեր մկրտությամբ սուրբ ավազանով, ողորմիր քո արարածոց եւ ինձ սպասման ես։ Որդի Աստված, ճշմարիտ, որ խոնարհեցար հայական ծոցեն, ծնում դարաշուն կուսմալյանը, մեր թուկության առալ, խաչվեցալ, թարվեցալ, հանութուն առալ մերակները, հարկով համպարծալի դարկով, Հոսքովը մեղայ եմ ինտեն ինչ պարտերը, ձերս տեն մակրսից դիր կաս պարկայթյան, հիշեսի սավասակին տեսել ուղոր միակ հարատոտ, թե դին ծվազնամ էրիս։ Աներ բնություն մեղաք ես մտոք իմ ոգքոքով և մարնով իմ ոգ, իհիշես մեզ ին հավրաչին ես սվասին անվան ըտ խոսնքով, և ողոր միակ հարանցոց և ինձ սվասնամ էրիս։ Պեսով ամենայինի մեղաք ես որդով մանի հրկորձով ջնջածիս, Անուն իմ ճանչի գրտի մեջ եւ ողորմիր քո եւ ողորմիր քո արարածոց եւ ինձ բազմամեղիս։ Մեղաք ես կամա եւ ակամա, գիտությամբ եւ անգիտությամբ, թողություն շնորհիր մեղավորիս, քանզի սուրբ ավազանի ծնունդից մինչեւ այսօր մեղանչել եմ աստվածությանդ առաջ իմ զգայարաններով Եվ մարմնից բոլոր անդամներով, եւ ողորմիր քո արածներին, եւ ինձ բազմամերից։ Ամենաշնորհքի բավական աչքի ձեռքիր քո սուրբ, ոչ եւս հային, հայրատ եւ ականջած ոնց ոչ ախորժան լսել ցանես չարության եւ բարերանոց իմոն եւ ոչ խոսեց ստություն, եւ սրտի իմոն ոչ խոլել չարություն եւ ձեռած իմոց ոչ լոծվել Սանիրապություն եւ ոտից իմոց եւ ոչ քանի ճանապարհ սանչերության, այլ ուղիաց չարաշասության, սոցիալ իրեն միշտ լսպատ իրանց խող ամենայն եւ ողորմալ քո արարածներին եւ ինձ Որ կենդանի Քրիստոս, փոքր սիրո հոգով գցեց իր երկրի վրա, որ հոգի դիմեց, որպեսզի արյան տեղի հոգու, Եվ սրտի իմ սրտ մտանքը, եւ մարդի մեղքեր իմանի, եւ բարիքո գիտության լույսը իմ սրտում, եւ ողորմիր քո արածների, եւ ինձ բազմամերից։ Իմ ասոթյուն օրեսոս,
Mii tomuri sigan s-au ținut o canal, ai la rașortia ins, vine miști, îți gamați toți pare sirați. E vor mea, coara la doce, minți, pazma mea. Arca e carol, turin cu arca ulțună, vor costa fan posile din ei, e zorat frusitas, mehkere, alte lumea, chestirelu, e focam cât catarelu, e vor mii cu arazeri, e minți, pazma mea. Der Heil Gasek in Galder so hat schon Smer. In Galder. Anaras
Ուրեմն նավատող խոստովանի մեմբեր օրվա Ջաշու ավետարանը հայրս կամ հոգևոր եղբայրը կգտնային այսօր եթե պատարագի կացիկ մի տեսնեիք որ Ջաշու ավետարանը խուլի եւ համրի շուտյուններ եւ անդեր անդիրական անհովի գործված ժողովրդի պատգերը ինչպես Իմ մաչս եզդի գասեց, որ Հայաստանում միայն ու միայն դխուր հոգևոր երևույթ ադեցել, ինք այնքան հոգևոր Հայաստանով, քրիստոնյա Հայաստանով սիրահար է, որ շատ բնական էր, որ կար և հուսախապ լիներ, գիտեք մի սիրահարի նման, որ Կարծում է, թե իր սիրահարը ինչ իդեալ մեկն է եւ օրից մի օր տեսնում է մի վարկ, մի գարկու վարկ նրա մոտ, որ դհաճ է, այդ բոլոր սիրահարական, այդ հրաշալի, ասենք, ամբի երկնային վիճակը մեկ են ընկնում է, չախչախվում է, որովհետեւ իր սիրածի մոտ մի դհաճ երևույթ տեսավ. Հիմա իմ դուսմոտ ճիշտունը երևա գայցեք, որ սիրահար մի մարդ եկել է քրիստոնյա Հայաստանի սիրահար եւ ժխոր մյուզիկ, աղմգոտ մյուզիկ, թուրսով մոլորած աբականած բադանիներ, երիտասարդներ, բնական է ցավ բիդի վաճարը, բայց ինչպես անցյալ գիրակի Սուրբ Երրորդության եկեղեցին Գարտացինք նորեն Ջաշու ավետարան եւ մանավանդ Արագած գրքին մեջ ու խոսում է Արաքինի գնոջ մասին։ Արագած գրքի մեջ Արաքինի գինը ամուսնուն տակը։ Երանի այն մարդուն, որ տակ Արաքինի յանք ունի եւ իր գրքի տակն է։ Ես էլ երբեմն քույրերիս Շրջաբալիս ասում եմ ուշադրություն արեք, ինչ տակ եք վերցնում ձեր գլխին, չէ, դուք տակ եք, բայց ինչ գլխի վրա պիտի կնաք, եթե կինով գլխի վրա կնաք, այդ գլուխը բադից բաց, այդ տակը պիտի ամբողջությամբ ջմրտկի եւ տակը իր տակ վիճակեն պիտի ինա։ Հիմա Սուրբ Երրորդության երեսվա մեջ ասեցի ժողովրդի նայեցեք, մենք աբագանած, քարշելի, աղդոտ մարդկությունս Քրիստոսին ինչ տակ դրեցինք, միակ բսակը, որ տրինք, բշե բսակ է։ Ուրեմն սիրելի դղաս, եթե Հայաստանի մեջ քարշահոտությունը քեզ նողգան կդարիս, Քեզ պսխուն կալալիս, հիշիր, մեր աննման դերը, մեր երկնավոր պեսան, որ սիրահար մեզի երկնքից իջավ, որ մեզ սիրի և մեկ դրան ինչպես վսակեցինք, բժե վսակ թրինք, դեր, Դու այդ պշե բսակը, որ դու վերցրիր սիրով եւ ներեցիր բոլոր անոնց, որոնք թրին քո գլխին, ներիր իմ հայրենիքիս, ներիր իմ հայրենագիցներիս, ներիր իմ հայկա ազգիս մեջ զնված սերնդից երեխաներին, մանչերին, աղջիկներին, ձերերին, երիտասարդներին, բոլորին ներիր, բոլոր այն պշե վսակներին համար, որ մենք 2000 տարի առաջ նույնիսկ չհղացած, նույնիսկ չձնած, մենք թրին քո գլխին, բայց դու ով դեր, պշով վսակ յալ ով դեր, դու ներեցիր մեզ քո աստվածային սիրով, որ մեզի համար
անհասկանալիա։ Մենք քո սիրո լեզուն չգիտենք։ Մենք միայն գիտենք սատանայի լեզուն։ Մենք միայն գիտենք ադելության լեզուն, հպարտության լեզուն, իրար իշխելու, իրար նվաստացնելու, իրար մի օգտվելու լեզուն միայն գիտենք։ Բայց դու դեռ պետք չունեիր մեզի, պետք չունեիր օգտվելու մեզանից, սատանայից ով կարող օգտվել։ Դու եկար, որ մեզ խլես սատանի ջիրաններից։ Եվ ինչպես իմ զավակը սրջվեցավ, քույր, եղբայր, հոգևոր քույր եղբայրներ տեսնելով, եւ ցեզ նմացրեց ոչ թե քարե դաջարների, այլ գենտանի դաջար, ինչպես Պողոս Առաքյալի ինքը գսել։ Եվ որովհետև գենտանի դաջարներ եղած են, որ նրանք մեր վանքերը կառուցել են, գենտանի դաջարներից առաջ մեր նախահայրերը միան հետանոսական դաջարներ էին կառուցում, խաչ չկար այդ դաջարներում, Քրիստոս չէր բաշտվեր այդ դաջարներում, բայց հայցենք մեր սուրբերեն, որոնք գենտանի դաջարներ էին, Թադեոս Առաքյալից սկսյալ, Բարտոլոմեոսից, Սանտուղ Թույսից, մինչև Գրիգոր Լուսավորից, մինչև ներկա սուրբերը, հայտնի և անհայտ, աղոթենք, որպեսզի գենտանի դաջարները և նորագարույց վանքերը կառուցեն մեր պատմական Հայաստանի մեջ, փլած, փլած և քեդնի հավասար եղած վանքերը ետ կառուցեն, որովհետև սատանան ինչ որ արավ մեզ մե, ինչ որ խլեց մեզանից, Քրիստոսի այդ աստվածային սերը կարող է մեզ հազարաբադի գտալ։ Եվ չլա չլա, որ հուսահատինք, երբ որ մեր ընտանիքի մեջ մի ընտանեկան անդամի մոտ թիակի քարշահոտություն են կսկում, գիտեք, երբ Քրիստոսը մեր մեջ նա, չենք հանդուրժում ոյև է մեկ անցի նույնիսկ հարազատ նույն մորից, հորից ձնված կրոջ եղբոր, որ Քրիստոսի հուրը չունի իր մեջ։ Երբ Քրիստոսի կյանքը գալիս է մեր մեջ, այս աշխարհը մեզ նողգանք է տալիս։ Սկսած մեր ընտանիքից, մենք թիակների քարշահոտություն ենք հոտոտում, բայց այդ պահին է, որ մենք մեր հարուցյալ դերը պիտի տեսնենք։ Եվ անցյալ օր իմ քրոջ աղջկան, որ լիբանանում է, ասում էր, սեզնից ցայն չելնիր, ինչու չեք կանչում մեզ, ինձ քերի ասում, քերի ջան, ինչու շարականները չես երգում մեր ընտանեկան ծառի վրա, որ լսենք, անունը Վարդուկ է, Վարդուհի, ասեցի, Վարդուկ ջան, ես քեզ շատ անուշ շարական գա պիտի երգեմ, դա Ղազարոսի շարականն է, որ Պետանիայում երկու քույրեր ունեն, Մարտա եւ Մարիամ։ Մարտա եւ Մարիամ Հիսուսին շատ էին սիրում, Ղազարոսն էլ Հիսուսին շատ էր սիրում, եւ Հիսուս Ղազարոսի հիվանդ եղած ադեն մեկուսացած էր, որովհետեւ կուզեին զինքը սպանել, Ղազարոսը հիվանդության պիտի մեռներ, իսկ Քրիստոսը սպանությամբ կուզեին մահացնել։ Հիմա Քրիստոս գիտեր, որ Ղազարոս պիտի մահանա, բայց մնաց մեկուսի։ Քույրերը իրենց եղբոր հոգևարքի ցավը ապրեցան, իրենց եղբոր սիրելի եղբոր աչքերը պագեցին, որովհետև մահացավ, և իրենց եղբոր թիակը քերեզման ուղարկեցին։ Հիմա այս երկու քույրերը գրնային վրդովին, Հիսուսը, որ ադ բադանի աղջկան հարություն էր դվել, հակառակ որի վրա կծիծաղեին, ուրիշ մայրը իր զավակը քերեզման էին տանում, գետուց իրեն հարություն տվեց, լավ, ինչու իր բարեկամ Ղազարոսին այդպես լքեց։ Եվ երբ Հիսուս վերադառնում է, արդեն 4 օր է իրեր Ղազարոսը թիակ է եղել և քարշահոտ է,
Նայեցեք Մարիամն ու Մարտան եկան, երկուսն էլ եկան։ Ասեցին, որ դու ես դեղ լինեի, իմ եղբայրը չեր մեռնել։ Եվ Մարտան նույնիսկ ասում է, եթե ուզես, հիմա, հիմա իսկ կարող ես իմ եղբոր հարություն տաս։ Հիսուս ասում է, այո, հարություն պիտի տամ։ Այդտեղ Մարտային հավատքը որ գա, ոչնչանում անհայտանում է, ասում է, հա, վերջին տատաստանին հարություն պիտի առնի։ Այսինքն դեսեք, մենք հագարակ մեր հավատքին, հագարակ մեր ըղծանքին, մեր խնդրանքին Աստուծո մեջ, երբ Աստված ուզում է պատասխանել, մենք չենք հավատում։ Մարտան չհավատաց։ Ինչու՞։ Որտեղ երբ ասաց, կացեք, գերեզմանի թուրը բացեք, ասեց, չէ, հոդածա։ Ուրեմն, երբ որ մենք ենք առանց Հիսուսին, միայն թիագների, նույնիսկ իմ իսկական եղբորս թիագին կարշահոդությունը միայն կգրնամսկալ, եւ այդ կարշահոդությունը չեմ ուզեր հոդոդալ, թող գերեզմանի քարը փակի, չեմ ուզում։ Այդ եղբայրս այլես թող ոսկրանա, թող խոշյանա։ Մենք հոս սիրելիներ, Աստված մեզի լույսը դվել է, չլա որ Հայաստանի մեջ հոդած կարշահոդությունից մենք հուսահատվենք։ Եվ քրոջ աղջկան լսի, նայ այդ 4 օրերի լռության մեջ Հիսուս, նույն Հիսուսն է, կիլոմետրներ հեռու, նույն Հիսուսն է, հիմա այսօր իմ սիրելի վարդում, նույնիսկ եթե մեր աչերով մենք Հիսուս չենք տեսնել, նույն հարուցյալ Հիսուսն է, եթե դու Լիբանանում, ես այստեղ Հայաստանում տեսնում եմ ցավալի վիճակներ, ուր սատանայական իշխանությունը գդիրի, չլա որ մենք մոռանանք, որ Հիսուսն է դեր աշխարհին, Հիսուսն է տակավորը, եւ ինքը կգրնա մեզ դեսած կարշահոդությունից մերելներին հարություն տա։ Դրա համար մեր ջաշու ավետարանները, որ մեր եկեղեցին թրել է ամեն օր, իսկապես ջաշու, այս համով ջաշա, որտեղ ջաշու ադեն պետք է գարտան։ Եվ սկիզբը մարգարեի, ասենք կրված կգա 5 դագարանից, վերջը բողոս արաքյալից կամ կորս արաքյալներին կամ մույս արաքյալների թղթերից, վերջը ավետարանը։ Եվ եթե տեսնեք, հրաշալի միություն կա 5 դագարանի կորց կարակերոց եւ արաքյալների թղթերի մեջ եւ ավետարանի մեջ։ Ուրեմն այսօրվա իմ ավետարանը ասեցին խուլի համրի բժշկություններ եւ անդեր անդիրական ծրված անհովի ոչխարների բազմություն։ Սրա համար է, որ ես բոլորը ասեցի Հայաստանի մասին, Քրիստոսի հայացքը ես տեսնում եմ։ Երևակայցեք դուրս ելենք եւ այս ժխորը մայերը գնում են, գալիս են, բորդկած են, չայնացած են, կող չեն, պախում են Եվրոպա, Եվրոպայից կող չեն, ուզում են ետքալ, չեն կարող, մոլորած ոչխարներ, չգիտեն ուր գնալ։ Մենք Տակավոր Ավիդյանի մեջ շատ աղվոր շարական ունենք։ Մոլորյալ ձարայս խնդրյադեր, Եմի տադա բարդեզիս, իհավուրնայ ծերության կոմար տասեր, որ մոլորեցա իհոդեկում է հովիվ պարի, խնդրյազիսս մոլորյալս եվ արժանավորյա, խարնիլ ի հոդ քո Քրիստոս եւ գեծո։ Մեր հայ արաքանեկան եկեղեցին ամենուր պատ Տակավոր Հավիդյանի մեջ այս երկու մոլորյալ շարականները ասում են։ Ուրեմն մեր ասկը չի կարող անդեր մնալ, մեր ասկը չի կարող մոլորյալ մնալ, եթե մենք այդ շարականները մարմնացնենք մեր մարմինների մեջ, եւ մենք պիտի հավատանք, որ ամենե բորնիկ հայուհին, ամենե ոճրակորձ հայն էլ պիտի Քրիստոսին կան, ոնց Մարիամ Մագդալենցին, ոնց ոճրակորձ սոսը։ Ուրեմն
սիրելի զավակս, չու սահատվես Հայաստանից, Հայաստանի մեջ ծիակները շատ են, բայց Քրիստոսի ծայնը, որ գսե Ղազարե, եկ արդաքս, դուրս եկ, Քրիստոսի ծայնը գհնչե այսօրալ, նույն հնչեց է, եվ Քրիստոսի այս ծայնի վրա, հիմա մեր երկրորդ հայրենի գսենք, ձունգի ուքանք եւ դեր ողորմյան գսենք. Ay, merhaba, merhaba, merhaba,
Ես երբեք հավատով խոստովանիմ քիրքը չեմ արել, չեմ գարտացել, որ անգիր սովորեմ։ Պարզապես այդ օրվանից, որ իմ ականջները լսում էին, այս աղոթները լսել են։ Ինչպես երեխամը իր դան լեզուն սովորում է,
Et besel ir znochki lezun yete agotka et agotke besori. Tishbah taparite hayoyanka hayoyan besori. Urem yete tuk ais 24 agotnera ammenor serdan mech asek. Ser tornignera, ser yerekhanera ais shorhali nerse shorai lezun besori. Գիտեք ներսես շորալին կաթողիկոս է։ Նա շնորներով զարդարված կաթողիկոս է։ Բայց մոլորյալ հոդի հոգու ուներ, ժողովրդի հոգու ուներ։ Ասում էր ժողովրդին, թուք գասեք, որ աղոտք չգիտենք, ոնց աղոտենք։ Եվ որովհետև ժողովուրդը ասել է աղոտք չգիտենք, ոնց աղոտենք, իրենց համար ամեն ժամվա համար աղոտ կարել։ Ոնց լինում է, որ ներսես շնորհալիին, շնորհալի ասկը, այս համադով խոստովանի մա ամեն օր չի ասում, ոնց լինում է, մեր կաթողիկոսը գոնտագով չէ, բայց հոգիով դվեց 24 ժամվա համար աղոտ, վայ այն ընտանիքին, որ այս 24 ժամվա աղոտքը չի ասի, որտեղ ամեն ժամ բահբանվում է այդ աղոտքով, Այդ աղոտքը սկսվում է երրորդության, խոստովանության։ Հրաշալի մի օր, եթե ժամանակ լինի, կգամ միան աղոտքը խոստովանի մի մասին ասեմ։ Այսինքն երկնային ալիքներ են մեկը մյուսին երևեն, որ կդանին փառապանության, վերջավորության, փառավորյալ և բոլոր սուրբերին հետ միասին կջախրենք։ Բայց սկսվից մեկեն փառավորյալով չենք սկսել, կսկսենք մեր մեղքերը, ներիր բոլորին և ինձ պազմամեղից և մինչև որ հասնի վերջին դունը, երբ ես իմ թշնամիներին համար թողություն եմ հայցում, երբ ադելությունից, վրեժխնդրությունից ծերպազատվել եմ, այն ադեն է, որ գրնան սուրբերին միանալ և իրենց հետ պարադրել իմ ամենասուրբ երկրորդությունից։ Ուրեմն, Ձեր ընտանիքին հետ աղոթեցեք, բայց ձեր ընտանեկան աղոթքի մեջ անպայման հավատով խոստովանիմ է, թող աղոթքի առանց կլինի։ Եթե գուզեք, կվերջացնենք Խաչին ու Իվրաց ձեր կիցած հոգևոր երկրով, որ մոռացա աղոթքի ընտածքին, եթե ժամանակ ունենք, ունենք ժամանակ։ Ուրեմն, եթե ուզեք, Էջ 94, հաղթող Խաչի դագը, Եմ եթե մեր եթե ձեր եղանակները իրար գպրեմ, բիտի փորձենք։ Էջ ուրեմն 54, հաղթող Խաչիդ դագը ինգացվի իրավոր, մարդուն հոգվույն նոր կյանք դվիր պելնավոր, դնգե անոր փոքրիկ մասը սրդիս մեջ, որ-որ փոքի հոնհա Վատի խանտնան նշեջ, անոր փոքրի մասը սրդիս մեջ, որ-որ փոքի հոնհա Վատի խանտնան նշեջ, կիշեր ծերեք որ-որ նելու սարարգան, հրածեն կուխաչը հաղտոր կարճագան, զիսավեր ու ստարնան գինպերնան, Հանարգալ է սեմ, Հաչի կան տեպ
Hachi Jampa. Ech Isun Yota. Ech Isun Yota. Hachi Jampa. Nachshalt Jevar Cherevar. Churi Հիմա ուրեմն խաչերության վերջին երկը, որ խաչերությունն է, էջ հարյուր, և հարյուրը գս գլոր է, անով վերջացնենք։ Դարած է Հիսուս, թե Paz.
Ներգյան Կահալի, անհամքուրի մեջ, որ դարիս ենք իր ոդերին, իր ծերկերին, իր գողին, իր լուսաբսակ ճագադին. Ուրեմն քիչ առաջ ասինք, որ Ղազարոսը թիակ էր, երզին քերզվանե դուսանեց, մեր անուշ քաղցը, աննման փրկիչը, մեզի համար թիակացավ, թիակ դարձավ. Բայց թիակ դարձավ, որ մենք դեմ տանանան, թիակ վիճակեն, մեր քերզմանեն դուրս գան. Ուրեմն, հիմա իսկ, որ գելեք առաջին հայը, որ ազգին, մեր սրդի մեջ աղոթենք իրեն. Եվ եթե Աստված մեզի ուժ դա, որ գնանք իրեն տեսնենք, Հիսուսի մասին տեսնենք իրեն. Որպեսզի իր թիակացած վիճակը դուրս երե, իսկ եթե թերևս մի եղբոր անտիվին, որ ինքը Քրիստոսով լցյալ է, եւ իմ մեջի թիակ մասերը պիտի տեսնեն, դա էլ լավն է. Ուրեմն, մենք միայն լույս տանող չենք, կարող ենք նաև լույս ստանալ, որտեղ չգիտենք դերը մեզի որում դրվել. Ինչպես այն ներքինին, որ Ֆիլիպոսին գնաց, ասավ, չեմ հասկանալ մարգարեին խոսքերը, ասավ Հիսուսի մասին. Եվ երբ գիտեց, որ Հիսուսի մասին է, հազիվ չու տեսավ, ասավ, մը գրդե ինձ, ինչ շավ գլար այդպես Հայաստանի մեջ. Աստվածաշունչ կարդացողներ չեն հասկանալ, մի քրիստոնյա հոգի հանդիպեն, եւ Ֆիլիպոսին նման իրեն Հիսուսի մասին խոսան, եւ ուր ցայդախպիրը գա, ասենք եկ մգրնեն ինձ ինչ անուշ։ Այս մգրդության ուրախությամբ ցեզ ասում եմ, ի քաղցր դեսություն։ Ամեն։